Արի երեկո, առաջին ալիքի եթերով շաբաթը արևմտահարնով ամփոփելու ժամն է։ Ես Լուսի Վանյակ Հարաբեթյանն եմ։ Երևան գտնվեր Հարավային Կովկասի ու Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Թոյվո Քլարը, որ հանդիպումներ ունեցավ վարչապետ Նիկոլ Փաշինյանի, փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանի հետ։ Վարչապետին հետ հանդիպման ընթացքին քննարկվեցան Հայաստանի համար նախատեսված Եվրոպական միության 2.6 միլիարդ եվրոյի ներդրումային փաթեթի իրականացման հարցերը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Հարավային Կովկասի ու Վրաստանի ճգնաժամի հարցերով Եվրոպական միության հատուկ ներկայացուցիչ Թոյվո Քլարի հետ հանդիպման ընթացքին ընդգծած է, որ ժողովրդավարական բարեփոխումները Հայաստանի կառավարության առաջնահերթություններ են և իշխանության նվիրվածությունը ադոնց անփեգանելի է։ Քննարկված են Հայաստանի համար նախադեսված Եվրոպական միության 2.6 միլիարդ եվրոյի ներդրումային փաթեթի իրականացման հարցեր, հատկապես կարևորված է Սյունիքի մարզի մեջ 80 միլիոն եվրոյի փաթեթի արդյունավետ Յանկի գոչումը։ Վարչապետը բարձր քննահատած Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի չանկերը տարածաշրջան է ներսկայունության ամբրաբնդման ուղղությամբ։ Անդրադարձ եղած է 44-օրյա պատերազմի հետևանքով Հարավային Կովկասի մեջ ստեղծված իրավիճակին, հայ-ադրբեջանական սահմանին վրա լարվածության մեղմացման ուղված քայլերուն։ Կարևորված է Արցախի հակամարտության կոդին ՅՈՒՆԵՍԿՕ-ի առաքելության ու միջազգային մարդասիրական գազմագերբություններու մուտքի ապահովումը, հաշվի առնելով հայկական մշակութային ժառանգության նկատմամբ Ադրբեջանի սպառնալից հայտարարություններն ու արդեն հայկական որոշ կոթողներու ոչնչացման ուղված գործողությունները։ Թոյվո Քլարի գլխավորած պատվիրակությունը հանդիպած է նաև փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ։ Միտքեր փոխանակված են տարածաշրջանային զարգացումներուն, մասնավորապես փոխադրական ապաշրջապակման աշխատանքներուն շուրջ։ Մհեր Գրիգորյանը ներկայացուցած է հայկական կողմի դիրքորոշումն ու անդրադարձած է հնարավոր ապաշրջապակման սկզբունքերը։ Պաշտպանության նախարար Սուրեն Բաբիկյանը Քլարի հետ հանդիպման ժամանակ շնորհակալություն հայտնած է Եվրոպական միության ղեկավարության Ադրբեջանի մեջ պահվող հայ ռազմակերիներու հայրենաթարցման ուղղությամբ գործադրվող աշխույժ չանկերուն համար, ներկայացուցած է Արցախի և հայ-ադրբեջանական սահմանակոդի մեջ դիրող իրավիճակը։ Եվրոպական միությունը պատրաստ է աջակցելու հագամարդության վերջնական կարգավորման ու իրավիճակի գայունացման գործին մեջ, նպաստելու դարբեր ձևաչափերով բանակցություններու աշխուժացման, Երևանի մեջ հայտարարած է Թոյվո Քլարը։ Նշված է, որ Եվրոպական միությունը պիտի շարունակի մարդասիրական ոլորտի մեջ աշխատանքներու իրականացումը, մասնավորապես ռազմակերիներուն և այդ բահվո անձանց վերադարձի ուղղությամբ։ Եվրոպական խորհրդարանը պահանջեց Արցախյան խնդիրը կարգավորել ՀՀԿ Մինսկի խումբի շրջանակեն ներս, ազատարձակել ռազմակերիները և ճնշում գործադրելով Ադրբեջանի և Հայաստանի վրա լուծել հետպատերազմյան խնդիրները։ Զեկույցի մեջ Եվրոպական խորհրդարանը գոչ ուղղել արժեքորեն կյանքի կոչելու Հայաստան-Եվրոպական միություն հարաբերություններուն հիմքը հանդիսացող համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը։ ՀՀԿ Մինսկի խումբը կմնա հագամարդության ղեկավարման միջազգայինորեն ճանաչված միակ ձևաչափը։ Եվրոպական խորհրդարանը Մինսկի խումբին գոչ ուղղած է շուտապույտ վերադառնալու իր միջնորդական թերին։ Խորհրդարանը վերահաստատած է իր դիրքորոշումը։ Լիակում Արնիստին ընդունված է ընդհանուր արդակին և անվտանգային քաղաքականության 2021 թվականի զեկույցը։ Եվրոպական կառույցը շեշտած է նաև, որ հագամարդության ղեկավարման հիմքի մեջ պետք է լան 3 հիմնարար սկզբունքները։ ՀՀԿ Մինսկի խումբը կմնա տարածքային ամբողջականության ինքնորոշման և իրավահավասարության ուժի չգիրառման զգսմունքներուն հիման վրա հագամարդության ղեկավարման միջազգայինորեն ճանաչված միակ ձևաչափը։ Եվրոպական խորհրդարանը զեկույցի մեջ գոչ ուղղած է լիարժեքորեն կյանքի կոչելու Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությանց հիմքը հանդիսացող համապարփակ և ընդլայնված գործակցության համաձայնագիրը։ Զեկույցի մեջ անդրադարձ կատարված է տարածաշրջանային իրավիճակին, ընդգծված է Հարավային Կովկասի մեջ Եվրոպական միության և երկրներուն ներգրավվածության ընդլայնման անհրաժեշտությունը, տարածաշրջանի գայունության և պարգավաճման, ինչպես նաև տարածաշրջանային ուժերու ազդեցության և միջամտության հագազդելու համար։ Եվրոպական խորհրդարանը գոչ ուղղած է Եվրոպական միության անդամ երկրներուն և փոխնախագահին աշխուժորեն ներգրավվելու Հայաստանի և Ադրբեջանի միջև Արցախի հարցով գայուն ղեկավարման, որոնման և գանխելու տարածաշրջանային ներս լարվածության հետագա աճը, մասնավորապես ճնշում գործադրելով Ադրբեջանի և Հայաստանի վրա լուծելու հետպատերազմյան խնդիրները, որպես հրատապ խնդիրներ գառույցը մատնանշած է սահմանակծումը և մնացյալ բոլոր քերիներուն ազատ արձակումը։
Եվրոպական խորհրդարանը անդրադարձած է նաև Թուրքիո գարավարության կորձունեության։ Գառույցը մտահոգություն հայտնած է Անկարայի հարցագողական արտաքին քաղաքականության վերաբերյալ, որում պատճառավ երկիրը մշտապես հակասության մեջ է Եվրոպական միության առանցին անդամբետությանց և թրացի երկրներու հետ։ Թուրքիո մեջ մարդու իրավունքներուն և ժողովրդավարության վերաբերող իրավիճակը երթալով գվատտարանա։ Եվրոպական միության կողմէ Թուրքիո տրամագան աջակցությունը պիտի դրամատրվի վերջինս պարտավորությունները իրականացնելու բարակային։ Ներառյալ Մագի կանոնադրության միջազգային իրավունքի, եվրոպական արժեքներու և սկզբունքներու հարկումը։ Եվրոպական միության Թուրքիո անդամակցության հերանգարը անիրադեսական է, և եթե ներգայիս բացասական միտումները չվերանան, Անկարայի հետ բանակցությունները պետք է պաշտոնապես կասեցվին, նշված է զեկույցին մեջ։ Եվրոպական խորհրդարանը գոչուղած է Թուրքիո վերսկսելու դիվանագիտական երկխոսությունը արևելյան միջերկրածովյան դարաձաշրջանի վեճերուն գայուն լուծումներ գտնելու շուրջ։ Եվրոպական խորհրդարանը հիշեցուցած է, որ Եվրոպական միությունը պատրաստ է օգտագործելու իր դրամատրության տակ գտնվող բոլոր գործիքները, ներառյալ պատժամիջոցները, գառույցի և անդամբետության շահերը պաշտպանելու և դարաձաշրջանային գայունությունը պահպանելու համար։ Արցախի նախագահին նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու Ադրբեջանի փորձերը անհիմն են, հայտարարեց Հայաստանի արտարածաթության նախարար Կարեն Անդրեասյանը։ Ադրբեջանի հարցերը փորձակետը բնդեց, որ Ադրբեջանը այսպիսով կփորձե անընդհատ ժխտել, որ ընդհանրապես կան Արցախի և այնտեղ ապրող հայերու խնդիրներ։ Բաքուն գխոստանա սեմ ժամկետներու մեջ ցերպակալել Արցախի հանրապետության նախագահը։ Ադրբեջանի գլխավոր տվյալխազության քննչական վարչության պետ Նեմատ Ավազովը հայտարարած է, թե Արայիկ Հարությունյանը շուտով պիտի ցերպակալվի հադուկ ծառայությանց և հետախուզական կորձակալությանց կողմէ և պատասխանատվության պիտի ընդարգվի։ Ադրբեջանական աղբյուրներուն համաձայն Բաքուն Հարությունյանը կմեղադրէ այսպես կոչված քանցագի վրա հրթիրային հարձակման գործով։ Ավելի վաղ ադրբեջանական լրատվամիջոցները հղում կատարելով Ադրբեջանի պաշտոնական աղբյուրներուն դեղեկություն հրապարակած էին Հարությունյանի նկատմամբ քրեական կորց հարուցելու և միջազգային հետախուզում հայտարարելու մասին։ Անդրադառնալով այդ փաստին, Հայաստանի գլխավոր տվյալխազությունը հայտարարություն մտարածած էր, ընդգծելով, որ միջոցներ կձեռնարկվին միջազգային հետախուզման փորձերը կանխելու։ Հետախուզում հայտարարելու մասին հարցումներ ստանալու բարակային Ինտերպոլի կողմէ ադոնց ընթացք չդալու ուղղությամբ։ Հարությունյանի նկատմամբ քրեական հետապնդում իրականացնելու Ադրբեջանի փորձերը անհիմն են, հայտարարած է Հայաստանի արտարածաթության նախարար Կարեն Անդրեասյանը։ Ցանկացած ողջամիտ մարդ, ես նույնիսկ չեմ ասի ցանկացած հայաստանցի, հասկանում է, որ այդ քրեական գործը որևէ իսկական իրավական, միջազգային իրավական հիմքեր ունենալ չի կարող, և այն ինքնապաշտպանությունը, որը իրագործել է մեր ժողովուրդը, նաև Արցախի ժողովուրդը սանձազերծված, Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմի արդյունքում, այստեղ իրավական հետապնդում անել ինքնապաշտպանության համար ինձ թվում է անտրամաբանական է։ Բադերազմենի հետ ինչպես հաղորդված է, Արայիկ Հարությունյանը մի քանի անգամ մեկնած է արտերգիր, մասնավորապես Ռուսիա։ Այս նյութը գրգին հանրային դաշտ բերելով Բաքվի մեջ կփորձեն հերթական անգամ ճնշում կորձատրել Արցախի իշխանության և ժողովրդին նկատմամբ, նշեց Ադրբեջանի հարցերու փորձագետ Դարոն Հովաննիսյանը։ Իրենք անընդհատ փորձում են ժխտել, որ կա առհասարակ Արցախի հայերի խնդիր, Արցախի խնդիր, նրանց իրավունքների խնդիր, ու փորձում են այնպես անել, որ Արցախի բնակչությունը արտագաղթի։ Հիմա այստեղ իրենց համար լավագույն թիրախը Արցախի նախագահն է, որովհետև իրենք շատ պարզ հասկանում են, որ այն հետ պատերազմյան պայմաններում շատ բարդ կլինի Արցախում նախագահի նոր ընտրություններ իրականացնելը։ Ադրբեջանի մեջ զուգահեռապար գծկտին ցերպազադիլ նախահարցագողի համբավեն ներգայացնելով, թե իբր Հայաստանը թիրախավորած է խաղաղ բնակչությունը, նշեց Հովաննիսյանը։ Մինչդեռ պատերազմը փաստացի սկսավ, բնակավայրերուն ներառյալ Ստեփանագերդին հասցված հարվածներով։ Շատ պարզ է բոլորի համար, ովքեր որ ցանկանում են, որ իրենց համար պարզ լինի առնվազն, որովհետև փաստերը դրանք են ցույց տալիս, որ ամբողջ պատերազմի ընթացքում Ադրբեջանն է թիրախավորված, սա շատ կարևոր է, այս թիրախավորված նպատակաուղված հարվածել Արցախի խաղաղ բնակավայրերին, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտին և այլ բնակավայրերի, և բացի այդ նպատակաուղված հարվածներից նաև Ադրբեջանի զինված ուժերը, այն բնակավայրերը, որտեղ գրավել են ու եղել են խաղաղ բնակիչներ, վերջիններից նկատմամբ պատերազմական հանցագործություններ են իրականացրել, փաստական ապացույցները կան։
Ըստ վերջին տվյալներուն 44 օրյա պատերազմին ընթացքին Ադրբեջանի զինված ուժերու գործողությանց հետևանքով զոհված է 76 քաղաքացիական անձ եւս 21 քաղաքացիական անձ անհետ գորած կհամարվի։ 44 օրյա պատերազմի հանգամանքների ուսումնասիրող հանձնաժողովի առաջին նիստին ներկային նաև ընդդիմադիր խմբակցությունները ու պատգամավորները, հակառակ օր, որ անոնք նախաբես հայտարարած էին, որ պիտի չմասնակցեն այդ նիստին։ Ավելի ուշ անոնք լքեցին դահլիճը, հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը հաստատեց, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պիտի հրավիրվի հանձնաժողով, եւ նշեց, որ ադիգա նաև վարչապետին ցանկությունն է։ 44 օրյա պատերազմի հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովը Անդրանիկ նիստը գումարեց։ Այն թրմփաց էր ներկայև նաև խորհրդարանական ընդդիմությունը, հակառակ որ անցյալ ուրբաթ հայտարարությամբ հրաժարված էին աշխատանքներում մասնակցել են։ Քննիչ հանձնաժողովը գլխավորող Անդրանիկ Քոչարյանը հետաքրքրվեցավ, ի վերջո, ինչ որոշած են Հայաստանի ու Բադիվունի մի պատգամավորները։ Իրենց միասնական տեսակետն է, իշխանությունը չի գրնարար գայական ուսումնասիրություն կատարել, արձականքեց Դիկրան Աբրահամյանը, անոր միացավ Գեղամ Մանուկյանը։ Մենք համարում ենք, որ դրա աշխատանքները պետք է իրականացվեն այս ժամանակ, երբ որ այս իշխանությունը ուղղակի չլինի իշխանություն։ Այսինքն, անկախ դրանից, թե այս դեպքում իշխանությունը դուք է կամ մեկ այլ պատերազմի դեպքում երկրորդն է, այն իշխանությունը, որը ունի պատասխանատվություն, որի օրոք տեղի ունեցել այդ իրադարձությունները, բնականաբար նրա գլխավորությամբ իրականացող աշխատանքը չի կարող ունենալ օբյեկտիվություն։ 2016 թվականի ռազմական գործողությունների ասեմ, քննությունը ռազմական գործողությունները, որը սանձազերծվեցին, երբ որ իշխանության էր հանրապետական կուսակցությունը, քննությունը եղավ այն ժամանակ, երբ որ հանրապետական կուսակցությունը այլևս իշխանության չէր, եւ դա բնականաբար նաև թույլ էր տալիս օբյեկտիվություն ապահովել։ Հանձնաժողովի ձևավորման մասին մամուլեն դեղեկացած են իրենց հետ չեն խորհրդակցած, բնդեց Մանուկյանը հավելեց, որոշանցած, որպես փորձագետ դեր գրավելնալ ավելի պիտի դժվարացնե արարգայական որոշման հանգելու հարցը։ Գեղամ Նազարյանն ալ, որ այս պատերազմին ընթացքին որդին գործընծուցած է սավ, այնպես չէ, որ ամբողջությամբ մեկոն պիտի քաշվին ու կողքեն հետևին աշխատանքներուն, ընդհանրապես պիտի որոշեն ինչ անել։ Մենք հանդիսանում ենք պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի անդամներ եւ օրենքի իրավունքի ուժով հանդիսանում ենք նաեւ այդ քննիչ հանձնաժողովի անդամներ եւ մենք ազատ ենք որոշելու մեր մասնակցության ձևը եւ ձևաչափը։ Ես չհասկացա, դուք ըստ ձեր ցանկության եք որոշելու ինչ որ մի բայի մասնակցեք, թե չէ, այդպես չի լինում, ասեմ ձեզ, բայց հիմա ես չլսեցի։ Պարոն Աբրամյանից լսեցի, որ իրենք չեն մասնակցելու։ Գեղամ Նազարյանից բան չհասկացա։ Պարոն Անուկյան, չեք մասնակցելու, որպեսզի մենք հեսա որոշում դիկայացնենք ձեր չմասնակցության մասին։ Չմասնակցելու որոշումը թող քաղաքական չլակնի հանձնաժողովի ձանր ու ձավալուն աշխատանքը սպասվի, շարունակեց Քոչարյանը։ Մանուկյանը, Նազարյանն ու Աբրահամյանը սակայն լքեցին դահլիճը։ Նիստի մնացած բացառապես քաղաքացիական պայմանագրի պատգամավորները հաստատեցին աշխատակարգը։ Նախագահն ալ մանրամասնեց, որ նիստերուն, որոնք նախնական քննահատմամբ մեկ տարի հաստատ պիտի երկարացկվին, պիտի մասնակցին նաև զոհերուն հարազատները, իսկ հրավիրյալ Ստոնյաներուն ցանկը մեծ պիտի ելնա։ Ռոբերտ Քոչանը թույլ չտվեց, որպեսզի իրենք բաշճակատով գան եւ իրենց հետաքրող հարցերը ուղեն ցանկացած պաշտոնյայի, ցանկացած փաստաթղթի ցանոթանալու առումով, եւս դա արդեն խոսում է, թե ինչ որակի մենք ընդդիմություն ունենանք։ Հետո արդեն իշխանությունը ընդդիմությունը առանցին-առանցին ուսուցիչներ հրավիրեցին։ Խոսելով արդախորհրդարանական ուժերու մասնակցութեն են, Անդրանիկ Քոչարյանը նշեց, որ դակամին վերջնական որոշում չկա։ Ինչ կվերապերին փորձակետներուն, որոնց մեջ մեկնալ պաշտպանության նախարարության նախկին ներկայացուցիչ Արձրուն Հովանիսյանը ասաց, որ ան կդիրաբեդե շատ մեծ տեղեկությամբ։ Դուք հիմա այն պատկերի շուրջ եք, որ Արձրուն Հովանիսյանի շուրջ փորձեցին ստեղծեն։ Արձրուն Հովանիսյանը որպես պաշտպանության նախարարության այդ ժամանակ ինֆորմացիայի գրող շատ արժեքավոր է լինելու մեր հանձնաժողովի աշխատանքների ընթացքում։ Պատերազմին թիվ 1 մեղավորը իրեն որակող իշխանությունը այս հանձնաժողովի մեջ պիտի փորձե պատասխանատվությունը տեղափոխել ստորին ուղակներուն վրա, հատկապես ընդդիմախոսներուն, իրենց քննադատողներուն։ Ընդդիմութենեն նորեն բնդեցին արդեն իրենց ասուլիսին ժամանակ։ Հետաքրքրվեցանք այդ բարակային ինչու գհրաժարի մասնակցել են, եթե գրնային վերահսկող ուղակ դառնալ, փորձել թույլ չդալ իրենց խոսքով պատասխանատվութենեն խուսափիլը։ Եթե իշխանությունը օբյեկտիվ քննություն տանի բոլոր հանգամանքները,
ապա ուղղակի դուրս է գալու իր վրա եւ դրա համար ինքը իրավական եւ քաղաքական պատասխանության պետք է ենթարկվի։ Դուք եք եղել հանձնաժողովում զուտ ընդդիմության ներկայությունը, նույնիսկ ակտիվության ապահովումը այդ հանգամանքների վրա ազդելու մեծ հնարավորություն ուղղակի չի տալու։ Այս կազմով, այս ձևերով, այս մեխանիզմով մեր ամենամեծ ցանկության դեպքում դա հնարավոր չէ անել, բայց այնպես չէ, որ մենք մի կողմ ենք քաշվելու եւ որևէ ձեւով մասնակցություն չենք ունենալու։ Մենք ունենք, մենք հանձնաժողովի անդամներ ենք եւ մենք ունենք հնարավորություն ծանոթանալ եւ ձայնագրություններին եւ տեսաձայնագրություններին։ Քեղամ Նազարյանը դեղեկացուց, որ Գաշխադի նաեւ զոհվածներու ծնողքին հետ եւ գահված իրավիճակենու անոնց մասնակցութեն են պիտի որոշե նաեւ իր ներկայության հարցը։ Հանձնաժողովը արարգայության խնդիր ունենալ չի գրնար, բնդեց Արմեն Խաչատրյանը եւ հորդորեց ընդդիմության մասնակցիլ բոլորին հարցեր տալու հնարավորություն պիտի ունենան, սկսած վարչապետեն։ Այդ օբյեկտիվությունից եք խոսում, բայց դուք ուր եք, ձեր արածը ո՞րն է։ Եկեք ապահովեք այդ օբյեկտիվությունը, հավասարակշռեք։ 44-օրյա պատերազմին հանգամանքները ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի հետագա նիստերը պիտի ընթանան թրընթակ։ Ասկային անվտանգության ծառայությունը կշարունակի pedagogական թավաճանության եւ լրտեսության թեփքերուն արթիվ հարուցած քրեական կորձին նախաքնությունները։ Մեղադրանք առաջադրված է 20 անցի, անոնց մեծ 14-ը ցերփակալված է։ Հայաստանի մեջ օդար երկրյա հադուկ ծառայությանց ստեղծած գործակալական ցանգի մեջ ներգրավված քաղաքացիները մասնակցելով 44-օրյա պատերազմին օդար երկրյա հետախուզության առաջադրանքով մարդի Թաշթեն անոնց փոխանցած են ռազմական բնակավարի դեղեցություններ։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը բարձած է, որ ծավալված հագաբեդական կորձունեության հետևանքով պատերազմի թեժբահերուն հագարագորդը հնարավորություն ստացած է հստակ տեղեկանալու հայկական զորքերուն, զորամիավորներուն, զինվորական զինամթերքի դեսագի թվականագի, անոնց հնարավոր մարդավարության, հարցակման, պաշտպանության, հանդիպակաց մարդի, մարդավարական վերաթասավորումներուն և այլ բաներու վերաբերյալ, ընդհուպ քարտեզի վրա եղորոշված եղանակով ստանալով հայկական ուժերու աշխարհագրական հստակ համագարկերը, որու հետևանքով հագարագորդը անօթաչու թռչող սարքերու և հրետանային դարբեր զինադեսակներու կործացմամբ գադարած է դեղային հստակ խոցումներ, շարքեն հանելով հայկական զորամիավորումները և խոչընդոտելով անոնց առջև դրված խնդիրներուն հետագա իրականացումը։ Հայկական ցանցի մեջ ներգրավված են գլխավորապար նախկին կամ ներկա զինվորականներ, որոնք ծառայության բերումով հնարավորություն ունեցած են մուտք գործելու Հայաստանի եւ Արցախի հանրապետություններեն ներս գտնվող զորամասեր, բարձրանալու մարդական թիրքեր, ճանոթանալու ռազմական բնակավարին վերաբերող բազմաբիսի փաստաթուղթերու եւ դեղեցություններու, ինչպես նաեւ համաճարայագիցներու շրջանեն ներս իրենց ունեցած հեղինակությունը օգտագործելով թավաճանական կորձունեություն ծավալած անձինք մուտք գործած են զորամասեր, բարձրացած են մարդական թիրքեր, քողարկված եղանակով գադարած են դեսանգարահանումներ, ճշտած են զինամթերքի դեսակներն ու քանակները, զորամիավորումներուն շարժը, լուսանգարած են ռազմական նշանակություն ունեցող քարտեզներ, ցերկ բերած են այլ դեղեցություններ եւ զանոնք փոխանցած են օդար երկրյա հետախուզության ներգրավվածություններուն վարձադրությունը ստանալու դիմաց։ Իսկո համարն էլ վաղակի մանամ կամ մի սորը փոստանամ, երևի մի սորը կասեմ։ Դեսնել եմ փողը, մի վաղը վերցնեմ, մի սորը կամ այն մի սորը կգնամ կանամ։ Հետ եմ կարտը ես վսյո նապիսն ընտամ, ի տանկի, ի պուշկի, ի վսյո։ Ամսյո նապիսնը գդե շտո եստ, ու գդե ուն աստայուցը, դա տակի նորմայնը վսյո, ան որիգինալնի կարտես, դա սիս։ Сис, его имя Сис. Есть печати, можешь смотреть, два печата есть. Это оба, он одиноко, да, одна карта, просто два раза снимал. Мель мультимас аркелен корпус, урокучуме. Հարցակողական կորպուս Պետական թվաճանություն կատարելու եւ զայնոժանտակելու համար մեղադրանք առաջադրված է 20 հոգիի նկատմամբ, որոնց մեծ 14-ի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառված է գալանավորումը։ Ծառայության տեսության էջով հայ տեղաներով հայերեն խոսացող մի աղջկա հետ մասնակցել են 2020 թվականի սեպտեմբերի 27-ի պատերազմին։ Այդ պատերազմի ընթացքում նա այդ աղջիկը ինձ պահանջել է մեր իմ տեղակայման վայրը զորքերի թվաքանակը
ես տրամադրել եմ Լաչինի շրջանի իշխանաձոր այգիովից, ծաղկահովից, մատուսների, մեր զորքերի կոորդինատները։ Դրանց հետո ԱԹՍ-ներով հրետակոծել է ադրբեջացի։ Զոհեր և վիրավորներ ունել։ Ադրբեջանի շտաբուկության ավտոմեքենան տրաքելուց հետո ես իրանց փաստաթղթերը նկարել եմ, ուղարկել եմ իրեն, այդ աղջիկան։ Դրանց հետո ինձ կոստացել էր 10,000-ից 15,000 ռուբլի գումար, չի տվել, ծղջում եմ առաքիս համար։ Քրեական գործով նախաքննությունը կշարունակվի, կցերնարգվին գործողություններ լրտեսական ցանցի մեջ ընդգրկված անցանց ամբողջական շրջանակը բարձելու, անոնց նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու, նաև օդար երկրյա հետախուզության գործունեությունը զինված ուժերում մեջ չեզոքացնելու ուղղությամբ։ Ազգային անվտանգության ծառայության քննչական բաժանմունքները ներս պետական տվաճանության հատկանիշներով հարուցված և քննված այլ գործերով ևս բացահայտված են բազմաթիվ դեպքեր, երբ մարտական գործողության մասնակիցները բադերազմին ընթացքին հավաքակրված և օդար երգրյա հադուկ ծառայությանց ներգայացուցիչներուն փոխանցած են ռազմավարական նշանակություն ունեցող դվյալներ ու փաստաթուղթեր, թուլացնելով սեփական երգրի անվտանգությունը, աջակցելով հագարագորդին լուծելու անոնց առջև թրված մարդական խնդիրները և մարդի դաշտեն ներս ունենալու զգալի առավելություններ։ Փետրվարի 15-ին Թադախասությունը հրապարակեց Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Քևորքյանի կորձով մեղատրական եզրակացությունը։ Քոչարյանին կսպառնա 7-12 տարվան ազատազրկում, Ռոբերտ Քոչարյանը կմեղաթրվի երրորդ անձի միջնորդությամբ 3 միլիոն ամերիկյան դոլար կաշառք ստանալու համար։ Ռոբերտ Քոչարյանին 7-12 տարվան ազատազրկում կսպառնա։ Մեղատրող Թադախազը հրապարակեց Անոր և Արմեն Քևորքյանի կորձով մեղատրական եզրակացության եզրափակիչ մասը։ Ռոբերտ Սեթրեկի Քոչյանը մեղադրվում է հանրային վտանգավորային առարկաների կատարման համար, որ նա զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնը, իր պաշտոնյական դիրքն օգտագործելով TSSC Armenia սահմանափակ պատասխանատվության ընկերության միակ մասնակից և տնօրեն Սիլվա Համբարձումյանի օգտին գործողություններ կատարելու նպաստելու այն է։ Այդ ընկերությանը տրամադրված ընդդեմ օգտակար հանածոների շահագործման նպատակով ուսումնասիրության հատուկ լիցենզիաներով ընկերության 100% բաժն է մասը Հայաստանի Հանրապետությունում ոչ ռեզիդենտ ընկերությանը վաճառելու գործարքին չխոչընդոտելու համար 2008 թվականի փետրվարին և մայիսին Սամվել Մարապետյանի օժանդակությամբ նրանից ստացել է առանձնապես խոշոր չափերով 3 միլիոն ԱՄՆ դոլար կաշառք։ Ըստ մեղատրանքին, արդոնակիրները ցերկ բերել են, եթե Սիլվա Համբարձումյանը իրեն պատկանող ընկերության 100% բաժնի մասերը 40 միլիոն դոլարով վաճառած է Արաբական Միացյալ Էմիրություններում մեջ գրանցված ընկերության։ Իսկ այդ գործարքը կգնկելու համաձայնությունը ստանալու համար Համբարձումյանը իր մտերիմ արդակին գործոց նախկին նախարար Վարդան Օսկանյանի միջոցով նախաբես Թիմաձե Բարձրաստիճան Պաշտոնյաներուն ներառյալ Ռոբերտ Քոչարյանին։ Վարդան Օսկանյանը այս գործով գայեգարկավիճակ ունի։ Նրանց համաձայնությունը ստանալու հետ միաժամանակ Սիլվա Համբարձումյանը մտադրվել է վերջիններից կաշարտալ, որպեսզի նրանք իրենց պաշտոնական դիրքն օգտագործելով չխոչընդոտեն իր բաժնամասերի օտարման գործարքի կնքմանը և լիազոր մարմնի միջոցով ընկերությանը չզրկեն հատուկ լիցենզիաներից։ Մի քանի օր հետ Սիլվա Համբարձումյանը Վարդան Օսկանյանը դեղեկացած է, որ պաշտոնադարանցին կընդունած են անոր գաշարկ տալու մասին առաջարկը, հավելած է, որ գաշարկը ստանալու համար պաշտոնադարանցանց անուն են պիտի ներկայանա գործարար Սամվել Մայրաբեդյանը։ Գաշարկ ստանալու առաջարկն ընդունած։ Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնատար անձին 2008 թվականի փետրվարից մայիսն ընկած ժամանակահատվածում Սիլվա Համբարձումյանից մաս-մաս ստացել են կաշառքի իրենց մասնաբաժինները։ Թադախազը հրապարակեց նաև Արմեն Քևորքյանի մասին մեղատրական եզրակացությունը, ըստ որուն, սպաղեցնելով նախագահի աշխատակազմի ղեկավարի և ազգային անվտանգության խորհրդի քարտուղարին պաշտոնները, Քևորքյանը Սիլվա Համբարձումյանի օգտին գործողություններ կատարելու նպաստելու համար Սամվել Մայրաբեդյանի օժանդակությամբ ստացած է 1 միլիոն դոլար գաշարք։ Ան մեղատրվեցավ նաև հանցավոր ճանապարհով ստացված եկամուտները օրինականացնելու համար։ Մեղատրական եզրակացության հրապարակումենի հետ Ռոբերտ Քոչարյանի
պաշտպան Հայկ Ալումյանը հայտարարեց, որ բարձ չէ, թե հստակ ինչին համար կմեղադրվի Ռոբերտ Քոչարյանը։ Մեղադրանքի ձևագերպումները ստանոր անհասկանալի են։ Ըստ պաշտպանի, ընդդադախազը մեղադրական եզրակացության եզրափակիչ մասը ամբողջությամբ չհրապարակած։ Մեղադրող Թադախազ Պետրոս Պետրոսյանն ալ բարձապանեց, որ չեն թվարկված այն առարկներն ու հոդվածները, որոնցով մեղադրանքը դադրեցված է։ Խոսքը սահմանադրական գարկը դաբալելու հոդվածի մասին է։ Ռոբերտ Քոչարյանը նույնպես հայտարարեց, որ չի հասկանար մեղադրանքին էությունը։ Ես վերջապես պետք է հասկանամ, թե ես ինչ եմ արել, ինչը չպիտի անեի, կամ ինչ չեմ արել, ինչ պիտի անեի։ Ուղղակի չի նկարագրված որևէ գործողություն, որի բացատրությունը ես պետք է տամ, երբ որ հարցականում եմ, ուղղակի չկա։ Ես պետք է գամ այդ փուլը, որ գա, կաղնեմ այն ամբիոնի մոտ, կաղնեմ ու ասեմ, ինձանից ինչ եք ուզում։ Թադավոր Աննա Դանիպեկյանը հայտարարեց, որ մեղադրանքը պատժած պարզապանված է, ինչին Քոչարյանը արձականքեց կմծի ձաղով, իսկ անոր պաշտպան Հայկ Ալումյանը գրգին պահանջեց պարզապանել մեղադրանքը։ Մեղադրանքը պարզապանեք, պահանջում ենք, այս պայմաններում մենք ոնց պիտի մեր պաշտպանյալի շարերից այստեղ հանդեսնանք, եթե մեղադրանքը ոչ մեկից պաշի առաջարկի ձեզ պաշտի։ Դատավարություն եք իրականացնում, չիմանալով ինչի մեջ է մարդը մեղադրվում, եկել այստեղ ամբասլանյան, դուք չգիտեք ինչում է մեղադրում, չեք կարող իմանալ, որովհետև ձևակերպումները այդպիսինն են։ Ի նշան բողոքի, այսօրվա դատական նիստի ես ներկա չեմ գտնվում, սա իմ բողոքի ձևն է, ձեր գործողությունների։ Այս հայտարարութենենի հետ Կալումյանը նկեց նիստերուն տահլիճը, անոր հետևեցավ նաև Քոչարյանի մյուս պաշտպան Հովանես Խուդոյանը։ Առանց Թադարանի թույլտվության տահլիճը լքելու համար Թադարանը պաշտպաններուն դուքանեց 50,000-ական դրամով։ Երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը մեղադրվեցավ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 311-րդ հոդվածի 4-րդ մասի 2-րդ կետով առանձնապես խոշոր չափի գաշարք ստանալու համար։ Արմեն Գևորգյանն ալ բացի գաշարք ստանալեն մեղադրվեցավ նաև Համներու լվացման համար։ Շուրջ 3 ժամ տևած ասուլիսին ընթացքին Ռոբերտ Քոչարյանը ներկայացուց ներքին եւ արդակին քաղաքականության իր պատկերացումները։ Ըստ Քոչարյանի այս պահում փողոցային պայքարի հանրային պահանջ չկա։ Խոսելով հայ-թուրքական հարաբերություններուն մասին Ռոբերտ Քոչարյանը շեշտեց, որ երբեք թեմ չա եղած Թուրքիո հետ հարաբերությունների հաստատման։ Ասուլիսին մանրամասնությունները տեսանյութին մեջ։ Հայաստանի մեջ քաղաքական ճգնաժամ չկա, հայտարարեց Հայաստան Թաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը։ Մինչդեռ արդահերթ ընտրություններ են իդ կսած էր, որ երկրներ ստեղծված ճգնաժամը չէ կարգավորված եւ 1.5 տարի իդ հավանաբար դարձյալ ընտրություններ դեղի պիտի ունենան։ Այսօր սակայն Ռոբերտ Քոչարյանի դիդարկմամբ խորհրդարաններ իրենց լիազորությունները վայր տնելը եւս ճգնաժամը չի հանգեցներ։ Այդպիսի ճգնաժամ, եթե հնարավոր է, պետք է ստեղծել այն ժամանակ, երբ մենք վստահ կլինենք, որ ընտրությունների արդյունքները կլինեն այլ։ Տրամբանական է, ենթադրենք, սեպտեմբերին մենք հանձնեցինք մանդատները, բոլորը հանձնեցին, ճգնաժամ եղավ, նոր ընտրություններ, և սեպտեմբերի վերջին կամ հոկտեմբերին մոտավորապես նույն տոկոսային հարաբերակցությամբ ձևավորվում են նոր խորհրդարան։ Հետո ինչ ստացանք? Ոչինչ։ Միևնույնն է, գործող իշխանությունը հերացնելը կշարունակե մնալ Ռոբերտ Քոչարյանի օրագարկին վրա։ Ան այսօր մեկնաբանեց նաև նախաբես կատարած հայտարարությունները, թե շապատներ ու հարց է Նիկոլ Փաշինյանը եւ անոր գուսագիցները իշխանութեն են հերացնելը եւ անդրադարձավ փողոցային պայքար սկսելու խոստումին։ Իմ գնահատականով դեռ չի հասունացել այն վիճակը, որով մենք կկարողանանք մեծ զանգվածներ փողոցան։ Իսկապես պետք է մեծ զանգված։ Մենք չենք ուզում հիասթափեցնել մեր կողմնակիցներին։ Հայաստան Թաշինքը պիտի չմասնակցի նախագահական ընտրության սկորդընթացին, անթե մե իշխանության առաջացած տեխնազոյին, իսկ իրենք պիտի չարաչատրեն, վերահաստատեց ընտիմադիր Թաշինքին առաջնորդը, ներգայացնելով իր նախընտրելի տեխնազոն։ Եթե մենք ուզում ենք իսկապես ունենալ անաչար եւ ազգային շահերով նախագահ, լավագույն տարբերակը կլիներ այս պահին, երբ մեր ազգը բևեռացված է, երբ որ ուղղակի մարդ է պետք, որը կկարողանա ինչ որտեղ կամուջներ փնտրել և փորձել միավորել մեր ազգին, պետք է փորձի նաև մեր վտանգված ինքնությունը ինչ որտեղ պահպանել, լավագույն տարբերակը հայ առաքելական եկեղեցու որևէ հարգանք վայելող սրբազանը կլինի։
Հայաստանի անվտանգության ապահովման համար կարևոր են սեփական զինվաճուժերը, ՀԱՊԿ-ը եւ Ռուսիո հետ հարաբերությունները։ Արդակին քաղաքականության մասին խոսելով նշեց Հանրապետության երկրորդ նախագահը եւ նկատել դվավ, որ երեք հարթություններու վրա այլ խնդիրներ կտեսնե։ Քոչարյանը մատնանշեց Թուրքիո եւ Ադրբեջանի հարաբերությունները ՀԱՊԿ անդամ երկրներու առաջնորդներուն հետ։ Հետևաբար մտածել, որ որևէ կերպ ՀԱՊԿ-ը կարող է արձագանքել մեր վրա այդ արձակմանը, կլներ միամիտություն։ Ռուսիո եւ Բելարուսիո հետ միութենական բեդության գազմի մեջ մտնելու հարցին անդրադառնալով Քոչարյանը հորդորեց չվախնալ համարգման որևէ գործընթաց է, ըստ անոր պետք է սարան հաշվարկ կատարել։ Կան լրջագույն օրակարգային հարցեր, որոնց լուծումները պետք է Հայաստանի Հանրապետությունը գտնի, բայց այդ լուծումները կախված են թե ինչ ուղղությամբ ես գնում։ Եթե դու գնում ես գործոն դառնալու ուղղությամբ այս տարածաշրջանում, քո համբավը վերակառնելու և այն պետություն ունենելու, որի հետ հաշվի են նստելու այս տարածաշրջանը, որին պետք է լուծումներ գտնես։ Լուծումներից, հնարավոր լուծումներից մեկը կարող է լինել այդ միութենական պետության շրջանակներում։ Խոսելով հայ-թրքական հարաբերությանց մասին, Ռոբերտ Քոչարյանը շեշտեց, որ երբեք թեմ չէ եղած Թուրքիո հետ հարաբերությանց հաստատման։ Իմ բանաձևը հետևյալն է, որ մենք սահմանը չենք էլ փակել։ Սահմանը փակ է մյուս կողմից, հենց իրենք բացեն, սահմանը կսկսի աշխատել։ Ամենեն մեծ ընդդիմադիր ուժի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը խոսելով Արցախյան հարցի մասին շեշտեց, որ Արցախի իշխանությունները պետք է հստակ պահանջներ տնեն Հայաստանի իշխանության ցարչև, որովհետև Արցախյան հարցին շուրջ լրջակույն խնդիրներ կգրնան հարաճանալ։ Կառավարությունը այս շաբթվան նիստին ընթացքին որոշեց գումար դրամատրել շարք միջազգային միջոցառումներու։ Գործադիրը կատարեց ավելի քան 3 միլիարդ դրամի վերապաշխում։ Ըստ այդմ՝ պիտի փարել ավին 4 միջին մասնակիտական ուսումնական հաստատության շենքային պայմանները։ Մեկ այլ որոշմամբ գործադիրը պիտի աջակցի Լճաշենի մեջ արդյունաբերական չերմոցային համալիրիմը ստեղծման։ Մայիսի 21-ին Երևանի մեջ պիտի գազմագերբվի Փրնցկամարդի մեծահասակներու Եվրոպայի առաջնություն, որուն գազմագերբման համար գործադիրը Փրնցկամարդի Տաշնության հատկացուց 77 միլիոն 768 հազար դրամ։ Առաջնության ընթացքին կգնգալվի ավելի քան 42 գրե մոտ 280 մարզիկի մասնակցությունը։ Գումարը կտրամադրվի կրթության գիտության մշակույթի և սպորտի նախարարության 2022 թվականի ընդհանուր հատկացումների հաշվին վերաբաշխում կատարելու արդյունքում։ Մարզական իրադարձության պատշաճ պատրաստվելու համար հավելյալ հատկացումներ ալ պիտի լինեն։ Գործադիրը գումար կհատկացնե նաև մարզահամերգային համալիրին։ Մարզահամերգային համալիրում մենք այս տարի ևս մեկ համաեվրոպական նշանակության միջոցառում ունենք, խոսքը մանկական Եվրատեսիլի մասին է, և ուզում եմ էկոնոմիկայի նախարարության և ընդհանրապես տուրիզմի ոլորտի մեր գործընկերների ուշադրությունը հրավիրել այս միջոցառումների վրա, որը կարծում եմ լավ առիթ է նաև, որ մեր տուրիստական ոլորտի ընկերությունները ետ կովիդյան շրջանում ակտիվանան և մենք տուրիստական հոսքերը վերականգնենք։ Դնդեսության նախարարն ալ տեղեկացուց, որ հունիս 1-3 Հայաստանի մեջ կսպասվի մագի զբոսաշրջության համաշխարհային գազմագերբության դարեգան համաժողովը, որտեղ պիտի ունենա Գյումրիի Սևփերթի մեջ, իսկ սեպտեմբերին պիտի գազմագերբվի Ստարմուս միջազգային աստղագիտական համաժողովը։ Խոշոր միջոցառման պիտի մասնակցին 6 Նոբելյան մրցանակակիրներ։ Աշխատանքներ են տարվում, որպեսզի հունիսի 2-րդ տասնորյակում Հայաստան գա հայ Նոբելյան մրցանակակիրը Արտեմ Փաթեփյանը, որը էլի խոշոր միջոցառումներ են ունենում, այս բոլորը իհարկե զբոսաշրջային, բայց ոչ միայն զբոսաշրջային մեծ ակտիվություն կմցնեն մեր տնտեսական կյանքում։ Գրթական քերադեշչության 2022-ի դարեհաշվով նախատեսված մեծ ծրագիրներով գործադիրը ավելի քան 3 միլիարդ դրամի վերապաշխում կատարեց։ Գումարը պիտի ուղղվի 4 միջին մասնակիտական ուսումնական հաստատության շենքային պայմաններու փարելավման, 22 մանգաբարձի ժամանակակից շենքերու գառուցման և նախագծման, 31 ժամանակակից դպրոցի գառուցման և նախագծման, 2 դպրոցի նոր մասնաշենքի գառուցման, 22 մարզատահլիճի գառուցման ու վերագառուցման, 1 համալսարանի հիմնանորոգման, 2 մարզադպրոցի գառուցման, 1 տանկարանի չերուցման և օդափոխության համագարկի ապահովման, 8 հուշարձանի վերականգնման ու նախագծման։ Այս նախագիծը նույնպես շատ կարևոր նշանակություն ունի, որովհետև մեր ռազմավարական նշանակության մեր ծրագրերի իրագործման մասին է։ Իհարկե, այստեղ առանձնանում է մեր ծրագիրը, թվով 300 դպրոց
եւ 500 մանկապարտեզ կառուցելու, վերակառուցելու կամ հիմնանորոգելու մասին, բայց այս նախագիծը ավելի լայն շարավի ունի, ըստ էության մի հատվածին մենք անդրադարձել ենք նախկինում, ելի կառավարության նիստերով վերաբաշխումներով կամ նախագծումն ենք սկսել կամ շինարարությունն ենք սկսել, եւ հիմա նաեւ այսպես ասած հերթական տրանշներն ենք հատկացում, որպեսզի շինարարությունները շարունակվեն եւ ավարտին հասցվեն։ Վարչապետը հրապարակեց կառուցվող ու նորոգվող գրթամշակութային հիմնարկներուն ցանգը, աշխատանքները պիտի կատարվին Երևանի եւ մարզերու տասնյակ համայնքներեն ներս։ Շատ կոնկրետ կապիտալ ներդրումներ են, որոնք կոնկրետ ազդեցություն պետք է ունենան կրթության ոլորտում, սպորտի ոլորտում եւ նաեւ զբոսաշրջության ոլորտում պետք է հետևենք, որ աշխատանքները կատարվեն պատշաճ որակով։ Արձանագրենք ոչ թե միայն զուտ տեխնիկական որակը, շատ կարևոր է նաեւ էսթետիկական որակը, հատկապես հուշարձանների վերականգնվող հուշարձանների պարագայում։ Ես հիմա չեմ ուզում կոնկրետացնել, բայց պարոն Դումանյան 1-2 հուշարձանի հետ կապված, որոնք արդեն համարվում են վերականգնված, ես դիտողություններ եմ արել եւ հանձնարարականներ տվել եւ ակնկալում եմ, որ դրանք պատշաճ ճեւով եւ պատշաճ ժամկետներում իրականացվեն։ Համոզված ենք, որ ամբողջությամբ ֆինանսավորման խնդիրը կլուծվի եւ մենք 50-ից ավել օբյեկտ կկարողանանք ընթացիկ տարում ավարտին հասցնել։ Ունենք պարտավորություն մինչև 26 թվականը 300 դպրոց եւ 500 մանկապարտեզ վերել աշխատանքային վիճակի։ Մենք պետք է այս հարցում ուշադիր լինենք, որպեսզի ճիշտ գրաֆիկով աշխատենք, որպեսզի որտեղ էլ հնարավոր է առաջանցիկ իրականացնենք այդ աշխատանքները։ Քեղարկունիքի մեջ պիտի իրականացվի 48 միլիոն եվրոյի խոշոր ներդրումային ծրագիրը։ Գործադիրը պիտի աջակցի Լճաշենի մեջ արդյունաբերական Չերմոցային համալիրիմը ստեղծման։ Որոշման ընդունումը պայմանավորված է Լճաշեն բնակավայրի սեփականությունը հանդիսացող, հիմնականում գյուղատնտեսական այլ հողերեն եւ արոտներ, շուրջ 51.4 հեկտար հողամասերը ուղիղ վաճառքի ձևով օտարելու անհրաժեշտությունից, համայնքային բյուջեի մուտք կարվի 22 միլիոն դրամ։ Մեր ուղերձը պետք է լինի այն կառավարման բոլոր ուղակներին, որպեսզի ներդրումային ծրագրերի բնականոն ընթացքը որևէ կերպ չխոչընդոտվի։ Սա կարևոր է նաև կառավարության համար, որովհետև մենք շատ ամբիցիոս, նաև շատ հավակնոտ տնտեսական աճի ցուցանիշներ ենք մեր առաջ դրել, եւ իսկ այդ տնտեսական աճը ըստ էության հիմնական մասը մասնավոր հատվածն է ապահովում, ճիշտ է, մի մասը պետության ձեռնարկած կապիտալ ներդրումներով։ Ծրագրով կնախատեսվի ստեղծել 400-450 մշտական աշխատատեղ, դարեկան 12,000 տոն բանջարեղեն պիտի արդատրվի, որ 80%-ը պիտի արդահանվի։ Դեղի ունեցավ պտածության թեմ պայքարի քաղաքականության խորհրդի հերթական նիստը։ Վարչապետ Փաշինյանը կարևորեց միջազգային հեղինակավոր կազմակերպություններու կողմէ ներկայացված զեկույցներուն մեջ Հայաստանի վարկանիշին շարունակական բարձրացումը եւ նշեց, որ պետք է հաղորդագիծելնալ ստացվող հաստակներուն։ Պտածության կանխարգելման հանձնաժողովի 2021 թվականի գործունեությունը խորհուրդը քննահատեց թերական։ Պտածության թեմ պայքարի քաղաքականության խորհրդի նիստին անդրադարձ կատարված է Եվրոպայի խորհրդի պտածության թեմ պայքարող պետությանց խումբի Գրեկոյի և դնդեսական համագործակցության զարգացման գազագերբության Հայաստանի 2021 թվականի քննահատման արդյունքներում մասին առաջարկներուն։ Անոնք կառնչվին պտածության կանխարգելման հանձնաժողովին, դադախազության, քննչական մարմիններուն, ազգային ժողովի կորձունեության ու առանցին կորձառույթներու իրականացման։ Վարչապետ Փաշինյանը կարևորած է միջազգային հեղանակավոր գազագերբությանց կողմեն ներգայացվող զեկույցներում մեջ Հայաստանի վարկանիշի շարունակական բարձրացումը եւ նշած է, որ պետք է հաղորդագիծը լալ ստացվող հաստակներուն։ Կառավարության ղեկավարը ընդգծած է, որ համագարկային բարեփոխումները ներառյալ թատական ոլորտեն ներսպտազության թեմ պայքարը առանցքային նշանակություն ունին։ Փաշինյանը շեշտած է, որ այդ բարեփոխության արդյունքով պետք է անրության շրջանագեն ներս էյաբես մեծնա թատական վճիռներու նկատմամբ վստահությունը։ Խորհրդին ներգայացված է պտածության կանխարգելման հանձնաժողովի 2021 թվականի կորձունեության
հայրենիության հաշվետվությունը։ Ստուգված եւ վերլուծված է 210-ը ավելի պաշտոնադար անցած հայդարարակրեր, որոնց 139-ն եղած են թադավորներ։ Ավելյալ ստուգված են նաեւ վերոնշյալ պաշտոնադար անցած ընտանիքի անդամներուն հայդարարակրերը։ Հարուցված են ինչպես կարգաբահական վարույթներ, այնպես էլ որոշ գործեր ուղարկված են թադախազություն։ Անցյալ տարի Փդացության կանխարգելման հանձնաժողովը ուսումնասիրած է անհամադեղելիության բահանջներու եւ շահերու փախման 45 դեպք։ Վերոնշյալ հիմքով հարուցված է 3 վարույթ։ Իրականացված է Պետական Պաշտոնի հավաքնող 103 անձանց բարևարկության ուսումնասիրություն, դրված են համապատասխան եզրակացություններ։ Պդացության կանխարգելման հանձնաժողովի 2021 թվականի գործունեությունը խորհրդին կողմէ քննահատված է դրական։ Վարչապետ Փաշինյանը ընդգծած է հանձնաժողովի գործունեության կորձիկագազմերու շարունակական զարգացման, ներառյալ թվայնացման միջոցով զանոնք կատարելակորձելու կարևորությունը։ Դիարընթարացի տոնը հարուստ է քեղեցիկ պարկերով, որոնց մեմ մաս մթե եւ այսօր պատմության էջերում մեջ միան կմնան, սակայն այլ բաժիններ կշարունակվին գիրարվիլ Սփյուռքի մեջ։ Հալեբի հայկական եկեղեցիներու հանցնախումբերը դիարընթարացի արթիվ ցերնարկած են տոնին պահանջող աշխատանքները։ Հայկական պարկերը բահբանող քաղտոջախներու մեջ ասկային թե ավանդական տոները կշարունակվին նշվիլ ժողովրդային մասնակցությամբ։ Դիարընթարացի տոնին արմատները թեև հեթանոսական շրջան են գուքան, սակայն հայ եկեղեցին հաջողած է գտնել համապատասխան եղանակներ զանոնք մորացության վտանգ են փրկելու։ Իրականչուր ընտանիք եկած է իրենց բզդիկները նվիրելով դաջար ընձայման տոնին առիթով, ծևոմը իրենց ստեղծիչին կողունակություն եւ երախտագիտության սկացումն է։ Հալեբի հայկան եկեղեցներու հանցնախումբերը դիարընթարացի արթիվ գծերնարգեն տոնին պահանջող աշխատանքներ։ Մենք սովորություն դարձուցած ենք, որպես ամեն տարի լապտերներ պատրաստենք, լույս մոմերը վարենք, այս լույսերը ամեն մարդ իր դունը որպես լույս տանեն։ Դիարընթարացի տոնը հարուստ է քեղեցիկ պարկերով, որոնց մեջ շարք մթե եւ այսօր պատմության էջերու մեջ միան կմնան, սակայն այլ բաժիններ կշարունակվին գերարգվել։ Դիարընթարացի ունի նաև իր ավանդական գերագրադեսակը։ Աղջկան ընտանիքը Սիսերով, Գորեգով, Ոսպով, աղանց անունով գերագրադեսակ մղա, որ ավանդապարգը պատրաստվի եւ Պեսայի ծնողքին գդանին, այդ սիրո գաբը ամրապնդելու համար նորաբսակ զույգերուն մեջ։ Հետաքրական է, որ թարու խորությունը ունեցող հայկական այս տոնը իր մեջ կփոխանցի սիրո սրբացումը եւ այսօր ողջ աշխարհը հայկական դիարընթարացի տոնին նույն օրը կնշե սիրո տոնը։ Մանուկներու եկեղեցվոն զայման այս տոնը ժողովրդային մեծ ընդունելություն ունի եւ ամեն տարի հավատացյալներու խորներան բազմությամբ կհատկանշվին եկեղեցական առողություններն ու խարուգի փոցավարումը։ Նախ ժամերկություն գնենք, ետ կը զանազան աղոթներ գնենք, ետ կգավակվինք փագին մեջը եւ գրակ կվարենք։ Հայկական մանկաբարձները այս արտի փոքրիկներուն կսորվեցնեն լապտերներ պատրաստել եւ ուսուցիչներու օժանդակությամբ պատրաստված քեղեցիկ լապտերներով անոնք լույսի գրակը դուն գդանին հուսալով, որ դարին լուսավոր դառնա։ Լապտերները մենք բեռնած մեծ մայրիկի դուն գերտակ դուրը բաց մեծ մայրիկ տուրը բաց։ Ժողովրդային հավատալիքով դիարընթարացի գրագով կծմերը գայրեն եւ քառնան փարիքալուստ կմախտեն։ Հայկական բանասիրությունը կբատմի, որ դիարընթարացի օրը մարտիկ զիրար գշնորհավորեին նսելով երթամ ընեմ փարություն, հոգիս երթը արդարություն։ Մարիա Գաբրիելյան, Բերջ Բողոքյան, Լուրեր, Հալեբ։ Այս շաբթվան համար մենք պատրաստած էինք այսքանը։ Շարունակեցեք հետևել առաջին ալիքին, ոչ միշտ շփաթ։